Բարև ձեզ, Alpha News-ի տաղավարում այսօր հյուրընկալել եմ թուրքագետ Հայաստանի ժողովրդական շարժման համակարգող Վազգեն Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Նույնպես ես եմ շնորհակալ հրավերի համար։ Եվ այսպես խոսենք Երևանում անցկացված Եվրոպական գագաթնաժողովի մասին, սկսենք Ալիևի հայտարարությունից։ Նախ մինչև Ալիևի հայտարարությունը եղավ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որը ջերմ ողջունեց Ալիևին, շնորհակալություն հայտնեց, չնայած նրան, որ on-line տեսակապով էր միացել այդ միջոցառմանը, բայց Փաշինյանը դրանից գոհ էր եւ նույնիսկ հույս էր հայտնում, որ 2028-ին ինքը կարող է գնալ Բաքու այս նույն միջոցառմանը մասնակցել։ Հետո եղավ Ալիևի հայտարարությունը, թեև երկուսն էլ խաղաղության մասին խոսել էին, որ հաստատված է այդ խաղաղությունը երկու երկրների միջև, բայց Ալիևը առիթ բաց չթողեց արցախցիներին անջատողական անվանելու, գերիներին հանցագործներ ներկայացնելու եւ նաեւ առիթը բաց չթողեց եվրոպացիներից բողոքելու համար, բայց միջև եվրոպացիները տարբեր գնահատականներով Ալիևի հայտարարությունը ամենևին էլ խաղաղության մասին չէր, հաստատված խաղաղության մասին չէր։ Դուք ինչ տպավորություն ստացաք, ինչի մասին էր Ալիևի հայտարարությունը։ Եթե մենք զգացմունքները բոլորը տնենք մի կողմ եւ խնդրին նայենք զուտ քաղաքագիտական առումով, իրականության մեջ Ալիևի հայտարարությունը իրենից ներկայացնում էր հետեւյալ զարգացման գիծը, որտեղ որ եթե չընտրվի Նիկոլը, ես կսկսեմ պատերազմ։ Այլ բան չէր ասում ինքը։ Եվ իր սեղանի վրա դրած Քարվաճարի ջրերը, որ դրված էր շշալցված, որ տեղադրել էր, որ դա ադրբեջանական է, եւ նախորդին Ստեփանակերտում ոչնչացրած հայոց ցեղասպանության հուշարձանը եւ իր ելույթը սկզբից մեղադրելով Եվրախորհրդարանին եւ մնացածին երկակի ստանդարտները, ու նաեւ որ 2023 թվականին ինքը ավարտեց անջատողական եւ ահաբեկչության դեմ պայքարի գործողությունը Արցախում, նաեւ Արցախահայությանը որպես անջատողականներ հայտարարել է եւ մնացած իր բոլոր հայտարարությունը դա էր նշանակում։ Բայց շատ անկեղծ ասեմ, դա ուղղակիորեն հոխորտանք էր եւ ոչ ավել ինչ որ մի բան, քանի որ մի քիչ հասկացող լինի ռազմական գործողություններից եւ պատերազմից, հասկանում է, որ պատերազմի համար հոխորտանքները շատ քիչ են։ Եվ դրա համար պետք է հսկայական նախապատրաստական աշխատանքներ։ Օրինակի համար 2020 թվականի պատերազմի համար Ադրբեջանը նախապատրաստեց մոտավորապես 6 ամիս։ Զորքերի կուտակումից սկսած մինչև որ 1001 ուրիշ աշխատանքներ, որ իրականացրեցին։ Այդ աշխատանքները ներկայդրությամբ չի ընթանում եւ աշխարհը եւ տարածաշրջանը այլ խնդիր ունի, որը կոչվում է Իրան-Ամերիկա Միացյալ Նահանգներ պատերազմը։ Եվ այնպես որ դա Նիկոլի համար ընդամենը քարոզարշավի մեկ դրույթ էր եւ ոչ ավել։ Որին Ալիևը աջակցում էր Նիկոլ Փաշինյանին, միանշանակ այո։ Որովհետեւ ինչ որ խոստումներ է տվել Նիկոլ Փաշինյանը, որ պետք է ընտրություններից հետո կատարի, Ալիևին շահեկան է, որ Փաշինյանը մնա, որ այդ խոստումները կատարվեն։ Կներեք, ես արդեն տարիներ ի վեր Նիկոլին համարում եմ դավաճան։ Նա դավաճան է, եւ դա շատ լավ հասկանում են եւ Ալիևը, եւ Էրդողանը, եւ Եվրամիության անդամները, եւ հիմա իրենց ձեռքը ընկել է մի անձ, ով որ պատրաստ է դավաճանել իր ժողովրդին, իր երկրին, իր ազգին, իր ամեն ինչին, միայն ու միայն հանուն ինչ որ մի բաների։ Սա շատ նման է մի մարդու, որը ունի բնակարան եւ իր հարևանին ատում է եւ որպեսի վնասի իր հարևանին ինքը իր տունը հրկիզում է։ Սա հոգեկան հիվանդ մարդու եւ սեփական ընտանիքին դավաճանող անձնավորության վարքագիծ է, ոչ ավել, ոչ պակաս։ Հիմա քանի որ այդպիսի անձնավորություն է ղեկավարում Հայաստանը իր թիմով, Ադրբեջանը եւ Թուրքիան եւ Եվրամիությունը պետք է ամեն ինչ անեն, որպեսզի այս անձը նորից վերընտրվի։ Բայց արդյոք նորից կվերընտրվի կամ չի վերընտրվի, դա այդքան էլ էական չի, անկեղծ ասած։ Ալիևը երբ բողոքում էր եվրոպացիներից Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ,
Միևնույն ժամանակ այդ հարթակը վերածվել էր հակառուսական հարթակի, տարբեր հայտարարություններ, հենց Զելենսկու այցն էլ որպես այդպիսին հակառուսական քայլ էր մեր ռազմավարական դաշնակցի նկատմամբ։ Սա գնահատականներ են, որ այս երկու օրերին շատ հնչում է։ Բայց երբ Ռուսաստանից փորձում ես կտրվել եւ Եվրամիությունից էլ որպես այդպիսին անվտանգության երաշխիք չես ստանում ու որևէ կերպ էլ չես փորձում եվրոպացիներին պաշտպանել հենց Ալիևից, ինչ է սրանով փորձում անել Նիկոլ Փաշինյանը։ Արդյոք Փաշինյանը Հայաստանը աշխարհաքաղաքական հակամարտության դաշտի է վերածում։ Ինչ կարող է լինել Հայաստան պետության հետ։ Ալիևի քննադատությունը Եվրամիությունից եւ Եվրախորհրդարանից այդքան էական նշանակություն չունի ոչ Եվրոպայի համար եւ ոչ Ալիևի համար, քանի որ Եվրամիության անդամները այստեղից հետո վազեցին Բաքու եւ այնտեղ իրենք խոսեցին ռազմավարական գործընկերության, էներգետիկ հարցերի վերաբերյալ հստակ պայմանավորվածության եւ այլ հարցերի վերաբերյալ։ Այդ իսկ պատճառով Ալիևը կասի Եվրոպան վատն է կամ լավ է, եվրոպացիների համար միևնույն է, իրենք իրենց հստակ գործողությունն են անում։ Երկրորդ հերթին Եվրամիությունը եւ Եվրոպան ընդհանրապես երբևիցե վերջի 300 տարվա ընթացքում հայ ժողովրդի համար որևիցե դրական գործողություն չի կատարել։ Մենք կարող ենք նայել պատմության ընթացքը, սկսենք Բրեստ-Լիտովսկի պայմանագրից, Բերլինի կոնգրեսից եւ կանք մինչեւ որ այսօր։ Եվ այն ինչ որ Ալիևը փորձեց անել, ինձ հիշեցրեց 1920 թվականի հայ-թուրքական բանակցությունները, որը Հայաստանի կողմից վարում էր հայ հեղափոխական դաշնակցությունը որպես Հայաստանի կառավարություն, Թուրքիայի կողմից Թուրքիայի կառավարությունն էր եւ միջնորդը Մեծ Բրիտանիան էր։ Եվ որի արդյունքում կնքվեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը եւ Հայաստանը 60 քանի հազար քառակուսի կիլոմետրից համաձայնվեց, որ ունենա ընդամենը 9000 քառակուսի կիլոմետր։ Այսինքն Մեծ Բրիտանիան հանուն իր թշնամանքը, որը ունի Ռուսաստանի կամ Սովետական միության ժամանակ այն ժամանակ եւ ներկայությամբ Ռուսաստանի նկատմամբ, իրենք պատրաստ են հայերին ոչնչացնել, իրենց երկիրը կտոր անել, միայն թե իրենք կարողանան այս տարածաշրջանում ունենան հստակ եւ կայուն ոտնատեղ։ Դա էր ամբողջ բեմադրությունը։ Եվ այնինչ որ արեց Ալիևը, ինքը փորձեց 1920 թվականի թուրքերի կողմից բեմադրվածը, որը թուրքերը մի կողմից բանակցում էին Հայաստանի հետ իրենց խնդիրները լուծելու, մյուս կողմից վազում էին Մոսկվա եւ ասում են, որ գիտեք ինչա, հայերը տեսեք Մեծ Բրիտանիայի ազդեցության տակ են, իսկ մենք սովետական միության կողմնակից ենք։ Մեզ տվեք զենք, զինամթերք, ոսկեղեն եւ մենք կռվենք հայերի դեմ։ Նույն խաղն է, որ ներկայությամբ գնում է։ Ինչ որ խնդիր կա, գիտեք, Եվրոպան, միասնական Եվրոպան, Եվրամիությունը եւ Եվրախորհրդարանը իր ստեղծման առաջի օրվանից ունեցել է մեկ խնդիր։ Սկզբից եղել է հակասովետական, հիմա էլ հակառուսական դիրքորոշում ունի։ Եվ եթե շատ կներեք, որևիցե շուն հաչի եւ հակառուսական դիրքորոշում ունենա եւ եթե Եվրոպան վստահ լինի, որ այդ շանը եթե փող տան ինքը ավելի շատ հակառուսական հաչոց կունենա, իրենք դա էլ կանեն։ Այսինքն իրենց համար խնդիր չի, թե ով է դա անում։ Խնդիրն է, իրենց համար խնդիրային է, որ դա լինի։ Հիմա այստեղ այդ պարտականությունը իր վրա է վերցրել Նիկոլը եւ իր թիմակիցները։ Պարոն Պետրոսյան, բայց Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, որ Եվրամիությունից այդ անվտանգության երաշխիքները չի ստանում։ Այսինքն Ռուսաստանին մի կողմ է հրում, որևէ պաշտպանական գործիք չես ստանում փոխարենը։ Գոնե ստանա չէ Եվրամիությունից ինչ որ մի բան։ Գիտեք ինչ է, դժբախտ է այն ժողովուրդը, որը իր անվտանգությունը փորձում է վստահել որևիցե մեկի։ Դժբախտաբար Հայաստանի անկախությունից ի վեր Հայաստանը չունեցավ որևիցե ղեկավար, որը ուզենար կազմակերպել հայ ժողովրդին եւ հայությանը, որպեսի հայ ժողովրդի անվտանգությունը ամբողջ աշխարհում պահպանի։
Հայաստանը այս դիրքով որ ունի, ինքը գտնվում է մի տարածաշրջան, որտեղ որ ներկայությամբ Ռուսաստանի, Թուրքիայի, Իրանի ազդեցության գոտին է։ Եվ այսպիսի տարածաշրջանում Հայաստանը շատ մեծ հնարավորություններ չունի։ Իսկ այն ինչ որ Նիկոլը շատ լավ հասկանում է, որ Եվրոպան որևիցե անվտանգության երաշխիք չի կարող տա, եւ դրա վառ օրինակը Ուկրաինան է։ Դրա վառ օրինակը արաբական երկրներն են, որը Միացյալ Նահանգներ եւ Իրանի պատերազմի ժամանակ հողի հետ հավասարվեցին։ Այսինքն գերհզոր պետությունները եւ միավորումները իրենք չեն կարող երաշխավոր լինել այլ պետությունների, եթե տվյալ ժողովուրդը եւ տվյալ պետությունը ինքը կազմակերպված չի։ Դա շատ լավ հասկանում է Նիկոլը։ Այդ իսկ պատճառով 2020 թվականի պատերազմի առաջի շաբաթվա վերջ, հոկտեմբերի 3-ին ինքը հրամանագիր ստորագրեց, որպեսզի չհամալրվի Արցախյան բանակը, հայկական բանակը Հայաստանի բանակով եւ զենք ու զինամթերք չուղարկվեց Արցախ, որպեսզի ինքնապաշտպանությունը ավելի լավ եւ ճշգրիտ կազմակերպվեր։ Նիկոլ այդ բոլորը անում է գիտակցաբար։ Ինքը նորից եմ կրկնում, նա դավաճան է։ Փաշինյանը գիտակցաբար Հայաստանի գոյությունը կասկածի տակ է դնում։ Միանշանակայո։ Դուք լսեք Նիկոլի 1999, 2000, 2001 թվականի հարցազրույցները, երբ որ ինքը ընդամենը լրագրող էր եւ հետո դարձավ գլխավոր խմբագիր։ Իր բոլոր հարցազրույցների ժամանակ ինքը հայության եւ հայ ժողովրդի գոյությունն է կասկածի տակ դրել։ Ինքը հայ ժողովրդի ազգային արժեքները եւ պատմական արժեքներն է միշտ կասկածի տակ դրել։ Այսպիսի մարդը, ով որ գիտակցաբար դավաճանում է իր ժողովրդին, սրանից ավել չպիտի սպասել։ Հիմա գանք Թուրքիային։ Էրդողանը չեկավ, բայց եկավ Թուրքիայի փոխնախագահը Ջևդետ Յılmazը, հետո արդեն հայ եւ թուրք բանագնացները Սրդար Քլիչը եւ Ռուբեն Ռուբինյանը Երևանում ստորագրեցին Անիի կամրջի վերականգնման մասին հուշագիր, բայց այդ նույն Քլիչը Երևանում հրաժարվեց ասել, թե արդյոք Անկարան երբ է պատրաստվում սահմանը բացել։ Հասկանալի է, որ այդ հուշագիրը ինչ որ քաղաքական ուղղակի նշանակություն ուներ, որովհետև չեմ կարծում, թե այդ կամուրջի բացումը որևէ օգուտ տա Հայաստանին տնտեսական առումով, բայց գոնե հարաբերությունները կարգավորելու կամ սահմանը բացելու հետ կապված Թուրքիայից դեռ չեն շտապում դա անել։ Ինչու, ընդհանրապես չեն ցանկանում, նրանց պետք չէ Հայաստանի հետ բաց սահման ունենալ։ Կա շատ պարզ տրամաբանական հարցադրում։ Դուք արդյոք ձեր թշնամուն ճանապարհ կտաք ձեր տարածքի վրայով, որպեսզի ինքը հզորանա։ Հաստատ չեք տա։ Թուրքիան շատ լավ հասկանում է, որ եթե ճանապարհը բացի եւ Հայաստանը սկսի առևտուր անել, ավելի լայն առևտուր անել աշխարհի հետ, ինքը կկարողանա որոշ ժամանակ հետո ուժ հավաքել եւ հզորանա։ Եվ անշուշտ այս դավաճանական իշխանությունն էլ վաղը չէ միսօր գնալու է։ Այդ իսկ պատճառով ինքը շատ լավ գիտակցում է, որ եթե այսօր ճանապարհը բացեց, վաղը փակելու համար ինքը խնդիր է ունենալու։ Եվ դրա համար ավելի լավ է ընդհանրապես չբացվի։ Եվ եթե Թուրքիան ընդհանրապես նպատակ ունենար ճանապարհը բացելու Կարս Գյումրի երկաթգիծը, ինքը չէր կառուցի Իգդիրից դեպի Նախիջևան երկաթգիծը, քանի որ իրենք փոխում են առևտրային ուղիները, իրենք Իգդիրից միանում են Նախիջևան, Նախիջևանն էլ Մեղրիի սահմանի վրայով միանալու են Ադրբեջանին եւ իրենք իրենց առևտուրը շարունակելու են եւ Հայաստանը դուրս է մնալու տարածաշրջանային բոլոր ծրագրերից։ Իրենց նպատակը դա է, իրենք ուզում են մեկուսացնեն Հայաստանին եւ իրենք Հայաստանի մեջ պոտենցիալ են տեսնում թշնամու։ Հիմա եթե իրենք մեզ դիտարկում են թշնամի եւ այդ թշնամանքը չի եկել այսօր, այլ եկել է վերջի 400 տարվա ընթացքում։
Իրենք 400 տարվա ընթացքում յուրացրել են հայ ժողովրդի մշակույթը, հուշարձանները, պատմական եւ ազգային արժեքները, ոչնչացրել են մեր եկեղեցիները եւ խաչքարերը եւ ամեն հնությունը հայկականը ուրարտական շրջանից սկսած իրենք անվանում են թուրքական։ Դա նշանակում է, որ հայերը Թուրքիայի համար գոյաբանական վտանգ են ներկայացնում։ Այդ իսկ պատճառով իրենք երբեք չեն բացի եւ չեն օգնի, որ Հայաստանը հզորանա, ուժեղանա։ Զելենսկին Երևանում էր, առաջին այցն էր եւ նույնիսկ Երևանյան հարթակում սպառնաց Մոսկվային, որ օրինակ մայիսի 9-ի շքերթին Մոսկվայի երկնքում կարող են լինել ուկրաինական ԱԹՍ-ներ։ Պաշտոնական Երևանը որևէ կերպ չարձագանքեց, բայց բավականին ուժեղ արձագանք կար Ռուսաստանից, Անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը առաջին անգամ փաստացի շատ ուղիղ կերպով համեմատական է անցկացնում Զելենսկու եւ Փաշինյանի միջև եւ շատ կոպիտ ձևակերպում օգտագործում, անվանելով Փաշինյանին եւ Զելենսկուն երկու անուղեղ ռուսատյացներ։ Ռուսաստանի այս կոշտ արձագանքը ինչի մասին է խոսում, որ հետևանքները բացասական են լինելու Հայաստան պետության եւ հայ ժողովրդի համար։ Գիտեք, Ռուսաստանը կայսրություն է։ Կայսրությունները եւ խոշոր պետությունները, միջազգային բեմահարթակում դերակատարություն ունեցող խոշոր պետությունները, իրենք մեխանիզմներ են, որոնք որ արագ չեն արձագանքում ամեն ինչին։ Այնինչ որ պարզ է Հայաստանը իր տնտեսությամբ եւ ունենալով մոտ 3 միլիոնանոց սփյուռք Ռուսաստանում ինքը շատ բաներով կախված է Ռուսաստանից եւ մենք խնդիրներ կունենանք Ռուսաստանի հետ։ Դա բնական է, որ կլինի։ Մենք էլ լինեինք Ռուսաստանի փոխարեն, հաստատ այդպես կվարվեինք այն կողմին, որը մեզ հետ ուզենար անշնորհակալ վերաբերվեր։ Օրինակի համար այսօր Ռուսաստանը Հայաստանին գազ է տրամադրում բավականին շատ ցածր գնով, կամ ասենք նույն հացահատիկը, պարարտանյութը եւ այլը։ Պարարտանյութը ամբողջ աշխարհում իր միջազգային գինը մոտ 47%-ով բարձրացել է վերև, բայց ինչքան գիտեմ, նույն գնով, որ իրենք տալիս են մինչև Միացյալ Նահանգներ Իրան պատերազմը, նույն գնով Հայաստանին վճարում են, տալիս են պարարտանյութը։ Եվ շատ այլ հարցեր, վերջորջո Հայաստանի արտաքին առևտրի առաջի խոշոր գործընկերը Ռուսաստանն է։ Եվ քանի որ մենք ունենք այդպիսի կախվածություն Ռուսաստանից, պետք է ուշադիր լինենք, թե ինչ ենք խոսում եւ ինչ ենք անում։ Այնինչ որ Զելենսկուն է կախված, Զելենսկին մի անձնավորություն է, որը ընդհանրապես եղել է դերասան։ Եվ այդ դերասանը իր խեղկատակությամբ քարուքան դարեց Ուկրաինան, կորցրեց Ուկրաինայի հսկայական տարածքներ, իր ազգաբնակչության շուրջ կեսը հեռացավ Ուկրաինայից, ավելի քան 1 միլիոն զոհ են տվել վերջի 3 տարվա ընթացքում, մի քանի միլիոն վիրավոր եւ խեղված կյանքեր եւ մի պետություն, որը դարել է վառված հող։ Եվ նստել այդպիսի անհույս մարդու հետ, որի ամբողջ գոյությունը կախված է արտաքին օգնություններից, եւ ֆինանսական, եւ ռազմական օգնությունից, եւ նրա հետ ինչ որ բաներ քննարկել, այո, իսկապես անուղեղություն է։ Մակրոնը թերևս առաջինն էր, որ Եվրոպական գագաթնաժողովը վերածեց հակառուսական հարթակի, հայտարարելով, թե օրինակ 8 տարի առաջ այստեղ որևէ երկրից այդքան շատ պատվիրակություններ չեն կարող գալ եւ դա միայն Փաշինյանի, այսպես կոչված Թավշյա հեղափոխության արդյունքն է, քանի որ միջև այդ ըստ իրեն Հայաստանը համարվում էր Ռուսաստանի արբանյակը, ու դրանից հետո նաեւ շատ այլ կոպիտ հայտարարություն արեց, ասելով, թե 2020 թվականի պատերազմին Ռուսաստանը Հայաստանի կողքին չէր, փոխարենը Ֆրանսիան էր Հայաստանի կողքին եւ ասաց, որ Ֆրանսիան կպաշտպանի Հայաստանի անվտանգությունը ու ակնարկեց նաև, որ ռուսական ռազմաբազան պետք է Հայաստանից դուրս բերվի։ Այն Մակրոնը, որը հայտարարել է, որ քաղաքականությունից դուրս է գալու, ունի այդ իրավունքը հայտարարելու, որ Ֆրանսիան կպաշտպանի Հայաստանի անվտանգությունը։
Նախ եւ առաջ երկրները կապ չունեն, թե ովքեր են իրենց տվյալ պահին առաջնորդները եւ նախագահները։ Երկրները ունեն երկարաժամկետ, կարճաժամկետ եւ միջնաժամկետ ծրագրեր, որը իրականացնում են։ Ֆրանսիան, ով փորձում է իրեն ներկայացնել որպես հայ ժողովրդի բարեկամ, բավականին մեծ դերակատարում ունեցավ Բերլինի կոնգրեսում հայերի վիճակը վատթարացնելու Օսմանյան կայսրությունում։ Հետո բավականին լուրջ դերակատարում ունեցավ հայոց ցեղասպանության ժամանակ եւ աչքերը փակելով հայոց ցեղասպանության նկատմամբ ինքը կարողացավ տիրանալ հայկական նավատորմին, որը գոյություն ուներ նավակներին եւ նավատորմին, որ գոյություն ուներ միջերկրական ծովում։ Հետո 1921 թվականին Քեմալ Աթաթուրքի հետ համաձայնության հասնելով ամբողջ ֆրանսիական զինամթերքը հանձնեց քեմալականներին եւ իրենք Կիլիկիայում կոտորեցին, թուրքերը կոտորեցին 100,000 հայությանը եւ ամբողջ միջերկրական ծովի հատվածում ոչնչացավ հայկականությունը։ Հետո նույն Ֆրանսիան Հայաստանի անկախությունից հետո փորձում էր Հայաստանի Հանրապետության նախագահներին համոզել, որ Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին քաղաքագիտական գիտություն հարկավոր չի։ Եվ այն ժամանակվա դեսպանը 2000 թվականին, 99-2000 թվականին Ֆրանսիայի դեսպանները շատ ակտիվ փորձում էին թույլ չտալ, որ Հայաստանում քաղաքագիտություն զարգանա։ Հետագայում իրենց բոլոր գործողություններով իրենք փորձեցին, որ ճանաչողական պատերազմ վարել հայ ժողովրդի դեմ եւ թուրքերին դարձնել բարեկամ հայ ժողովրդի եւ հայ ժողովրդի դաշնակիցներին դարձնել թշնամի։ Եվ իրենց արդյունքը Նիկոլն էր։ Այսինքն Ֆրանսիան, որը փորձում է խոսել, որ ինքը չգիտեմ ինչեր է արել, ինքը իրականության մեջ երբեք ոչ մի լավ բան չի արել։ Առիթ ունեցել եմ այս քանի օրը մի օրի պատմական օրինակ բերել ֆրանսիական եւ մեծ բրիտանական եւ եվրոպական մարդասիրության մասին։ Դա վերաբերվում է ամերիկյան մայրցամաքում, երբ որ անգլիացիները եւ ֆրանսիացիները տեսնում էին, որ տեղացի հնդկացիներին չեն կարողանում հաղթեն, իրենք որոշեցին, որ խորը աշնանը մի քանի տասնյակ հազար վերմակներ ուղարկել հնդկացիներին որպես նվեր։ Հնդկացիները շատ ուրախացան, օգտվեցին, բայց շատ կարճ ժամանակ հետո իրենք հասկացան, որ այդ բոլոր վերմակները վարակված է եղել ջրծաղիկով։ Եվ տարբեր գնահատականներով մի քանի տասնյակ հազարից մինչև 200,000 հնդկացի զոհվեցին։ Մահացան այդ հիվանդությունից, քանի որ հնդկացիները ընդհանրապես ծանոթ չէին ջրծաղիկին։ Իրենք նույնն են վերաբերվում ես։ Իրենք ասում են մենք մարդասիրական օգնություն ենք տալիս, բայց ուր է այդ մարդասիրությունը ավարտվում է հայ ժողովրդի ցեղասպանությամբ։ Այնպես որ թող Ֆրանսիան եւ Եվրոպան իրենց մարդասիրական օգնությունները եւ իրենց գործողությունները պահեն իրենց։ Այստեղ հիշեցնենք 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահան հենց Ֆրանսիայի խավորությամբ, այո, ճակերտավոր ասած, ցավոք սրտի Արցախը ճանաչվեց Նիկոլ Փաշինյանի կողմից, Արցախը ճանաչվեց Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Երևանում անցկացվող այս գագաթնաժողովը լավ հնարավորություն էր գերիների հարցը, Բաքվում պահվող հայ պատանդների հարցը բարձրաձայնելու համար։ Եվ այդ նույն Ֆրանսիայի նախագահը որևէ հրապարակային հայտարարություն չարեց, Նիկոլ Փաշինյանը չարեց։ Սա էլ է նաև խոսում այն մասին, որ այդ հայտարարությունները լոկ հայտարարություններ են եւ ներողություն իհարկե, բայց պոպուլիստական հայտարարություններ են։ Հիմա փորձենք ամփոփել մեր զրույցը եւ հասկանանք, թե առհասարակ այդ երկուօրյա գագաթնաժողովը, որը իշխանությունը ներկայացրեց որպես պատմական իրադարձություն, ինչ տվեց Հայաստանին, որևէ բան տվեց Հայաստանին, թե ոչ, թե միայն տվեց Նիկոլ Փաշինյանին այդ նախընտրական բոնուսները, ու բացի այն, թե ինչ տվեց Հայաստանին, արդյոք ինչ որ բան էլ վերցրեց, այսինքն Հայաստանը սրանով կորցրեց։ Նախ եւ առաջ Եվրոպան եւ հավաքական արևմուտքը իրենք շատ լավ հասկանում են, որ անկախ այն հանգամանքից, որ ընտրությունները Նիկոլը շատ խոշոր կեղծիքներով
նորից կվերընտրվի կամ չի ընտրվելու, Նիկոլը գնալու է։ Քանի որ բոլոր գունավոր հեղափոխությունները, որ տեղի են ունեցել դեռևս 1970-ական թվականներից պորտուգալիական առաջի գունավոր հեղափոխության փորձից մինչ օրս, երբ որ դերակատարները, գործիքները ներկա դրությամբ Նիկոլը եւ իր ՔՊ-ն իրականացնում են իրենց սև գործը եւ արդեն ժողովուրդը գիտակցում է, թե գործ ունի դավաճանական մի խմբավորման հետ, իրենք փորձում են այդ ամեն ինչը փոխել։ Եվ այդ տրամաբանության մեջ է տեղավորվում նաեւ մի շարք անձանց, ովքեր որ ֆրանսահայեր էին եւ իրենց մուտքը ժամանակին արգելված էր Հայաստան, դրանց այցելությունը Հայաստան Մակրոնի հետ։ Դրա հետ մեկտեղ եվրոպացիները միշտ նայում են իրենց շահին եւ սա շատ բնական երևույթ է։ Եվրոպացիները միշտ հայերին խոսք են վաճառել, միշտ, այսինքն դատարկություն, օդ։ Իսկ իրենք թուրքերի հետ եւ ադրբեջանցիների հետ միշտ ռացիոնալ եւ գործնական հարաբերություններ են ստեղծել։ Իրենք փորձել են ասել, որ մենք դատապարտում ենք հայոց ցեղասպանությունը, բայց խնդիր չի, մենք միլիարդավոր ներդրումներ ենք անելու Թուրքիայում, միլիարդավոր ներդրումներ ենք անելու Ադրբեջանում, բայց հայերը ջան, դուք իմացեք, որ մենք ձեր կողքին ենք եւ դատապարտում ենք հայոց ցեղասպանությունը։ Այնպես որ ոչ այս գագաթնաժողովից եւ ոչ էլ ապագայում հայերը դրսից որևիցե օգուտ չեն ստանա։ Ով որ խոսի հայ ժողովրդի շահերի անունից, ինքը ունի հստակ շահ, որը հետապնդում է։ Ինչ են կորցնում մենք։ Մենք այնպես ինչպես որ Բերլինի կոնգրեսից հետո ենթարկվեցինք ցեղասպանության, մենք միգուցե դրան ենթարկվենք, կամ 1920 թվականի Ալեքսանդրոպոլի պայմանագրից հետո կորցրեցինք Նախիջևանը, կորցրեցինք Արցախը, կորցրեցինք տարբեր բաներ, միգուցե դա լինի։ Ամեն ինչը կախված է հայ ժողովրդի դիմադրողականությունից եւ հայ ժողովրդի էլիտայից։ Ոչ այս քաղաքական էլիտան, որը իշխում է, սրանք բոլորը անխտիր, բոլորը բացարձակապես դավաճաններ են։ Կախված է հայ ժողովրդի քաղաքական էլիտայից, ով ունի ազգային դիմակից։ Եթե իրենց թիվը իմիջիալոց շատ քիչ է, բայց եթե նրանք կարողանան ճիշտ կազմակերպել ժողովրդին, մենք ունենք շատ մեծ հնարավորություններ։ Եթե ոչ, նորից մի քանի տարի տառապելու ենք եւ նորից ստիպված ենք լինելու կազմակերպվել։ Հունիսի 8-ին կհասկանանք ինչ տեղի կունենա արդեն։ Շատ բան չի փոխվի, անկեղծ ասած։ Ամեն ինչ կախված է մեզնից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Նույնպես։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ զրուցում էի թուրքագետ Հայաստանի ժողովրդական շարժման համակարգող Վազգեն Պետրոսյանի հետ։